բարի երեկո։ Մենք այսօր կրկին հավաքվել ենք այստեղ, որովհետև պիտի ոգե կոչենք մեր պայքարի եւ նահատակներին։ Մեկիջ մոտիկ, մոտիկ, մոտիկ։ Եվ բնականաբար պիտի մեկ անգամ եւս գոտե պնդվենք մեր պայքարի համար։ Ծանր, դժվար, խառը օրեր է ապրում Հայաստանը։ Մենք ան ուժն ենք եղել, որ մշտապես կանխատեսել, զգուշացրել, ամեն ինչ արել ենք այս վիճակը կանխելու համար, սակայն ցավոք սրտի մեզ չլսեցին։ Բայց մենք այստեղ չենք, որպեսզի մեր կանխատեսումներով հպարտանան կամ որևէ մեկին դատապարտենք չլսելու համար։ Մենք այստեղ ենք, որովհետև մենք հավատում ենք եւ վստահ ենք, որ մեր պայքարը բերելու է հաղթանակ, որ հայ ժողովուրդը պիտի տիրանա իր հայրենիքին, որ այս օրերը պիտի անցնեն եւ գալու են շատ շատ ավելի լուսավոր եւ հզոր ապագա։ Շատերին թվում է, որտեղ նման խոսակցություններ լսել եմ, որ գիտեք, կարծեք թե, եւ դա թվացյալ է, ինչ որ բաներ կա, որ պիտի անեք, չեք անում եւ այլն։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ պայքարը երբևէ չի դադարել։ Պարզապես այս նախորդ ամիսների ընթացքում այն պայքարի քիչ երևացող մասը շատ ավելի մեծ դեր է ունեցել։ Բայց մենք պայքարել ենք մշտապես եւ շարունակելու ենք։ Ես բերեմ 1-2 օրինակ միայն այս վերջին շաբաթվա, որ հասկանաք, որ ինչ է տեղի ունեցել։ Ցավոք սրտի, ազգային ժողովրդավարական բևեռը միակ քաղաքական ուժն էր, որ փորձից հետո գրավելու, իրենցով անելու Բարթուղումեոս Առաքյալի կերպարը, որով ամբողջ հայոց ժառանգությունը հայոց արևելից կողմերում, Արցախում եւ Ուտիքում, մենք էինք, որ պայքարի դրոշը մեկ անգամ եւս բարձրացրեցինք, բայց ցավում եմ մյուս քաղաքական ուժերը եւ մինչեւ իս եկեղեցին անտարբեր մնացին այդ հարցում։ Բայց մոտիկ, մոտիկ, լավելի մոտիկ չի լինի։ Լավա, լավա դես։ Հիմա լավա։ Նաեւ մեր ժողովրդին չի ներկայացվում այն մեծ աշխատանքը, որը մենք եւ ուրիշներն են անում դրսում, որովհետեւ դա կարող է հուսադրի մեր ժողովրդին։ Իսկ այս իշխանությունները չեն ուզում, որ ժողովուրդը հուսադրվի։ Ուզում են, որ լինի ընկճված, որպիսի ընկճված ժողովրդին խապելը հեշտ լինի, որպիսի վատագույն տարբերակը ներկայացնեն միակ տարբերակը։ Ես չեմ մանրանա ավելի խորաչեմ խորենա մանրամասների մեջ, որտեղ մենք դեռ առիթ կունենանք։ Այսօր մեր երթը ջահերով երթ, բայց ես կուզենամ մի կարևոր բանի անդրադառնամ, եւ էլի բևեր այդտեղ հսկայական գործ է արել, դա միջազգային ցեղասպանագետների ընկերակցության հատուկ զեկույցի տարածումն է բոլոր դեսպանատների։ Գիտեք, մենք ինքներս վստահ ենք եղել եւ միշտ ասել ենք, որ այնինչ կատարվել է Արցախում, դա ցեղասպանություն է։ Բայց ուրիշ բան է, որ մենք հայերն ենք խոսում եւ ասում, ուրիշ բան է, երբ որ ամենաբարձր որակավորում ունեցող կառույցը մասնագիտական եզրակացություն է տալիս։ Սեպտեմբեր 2-ին այդ կարևոր կառույցը ընդունեց այդ համապատասխան բանաձևը, որտեղ միանշանակ որակեց Արցախում կատարվածը որպես էթնիկ զտում եւ ցեղասպանություն։ Ավելին 15 կետով պահանջներ դրվեց աշխարհի առջև, երկրների առջև տարբեր, ներառում բնականաբար Հայաստան եւ Ադրբեջան։ Սրանք, ուզում եմ ասեմ, են աշխատանքներն են, որ մենակ վերջի մի շաբաթվանը բևեռ։ Հավատացեք, որ մենք մշտապես կապի եւ աշխատանքի մեջ ենք տարբեր մայրաքաղաքների հետ, եւ հիմա մի փոքր ավելի բաց այդ ամբողջը կարողանանք անել եւ պիտի անենք։ Այսօր մենք այստեղ ենք,
ասացի ոգեկոչելու համար, բայց նաև մեր բողոքի ձայնը բարձրացնելու, մենք պիտի գնանք դեպի Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն, ինչպես նաև Հայաստանի կառավարություն, որովհետև համարում ենք, որ այս երկու կառույցները մեծ մեղքի բաժին ունեն։ Այստեղ արդեն ասված Ռուսաստանը միակ երաշխավորն է ըստեյության եւ ցավոք սրտի, եւ այդ միակը լինելու մեջ մեծ պատասխանատվություն ունի եւ Արցախի այսպես կոչված ղեկավարությունը եւ Հայաստանի Հանրապետությունը։ Բայց անկախ նրանից, այդ պատասխանատվությունից, միևնույնն է Ռուսաստանի Դաշնությունը կրում է ամենամեծ պատասխանատվությունը, որտեվ նա գրավոր պայմանագրային պարտավորություն ուներ երաշխավորելու Արցախի ժողովրդի անվտանգությունը, որը չարեց։ Կրկնում եմ, Հայաստանի ներկայ իշխանությունները, նախկին իշխանությունները, Արցախի իշխանությունը, բոլորը մեղավոր են, բոլորը մեղավոր են, բայց սա չի նշեմացնում Ռուսաստանի Դաշնության մեղավորությունը, եւ դա պիտի հնչեցվի։ Մեր հանրավակները այսօր կկրեն պարբերական բնույթ։ Մենք չգիտենք հաջորդ հանրավակը երբ կարող է լինել, կարող են լինել ամեն պահ, բայց այնուհանդերձ մենք հոկտեմբեր 13-ին արդեն նախանշել ենք, դա կիրակի օր է, հանրավակ, որտեղ այդ օրը լրանում է Կարսի պայմանագրի հերթական տարելիցը։ Իսկ Կարսի պայմանագիրը այն պայմանագիր է, որով Հայաստանը դրվեց այս ցանր վիճակի մեջ։ Նախիջևանը անջատվեց եւ Թուրքիայի շատ բաներ փոխանցվեցին եւ այլն։ Մենք պիտի մեր պահանջների մասին խոսենք, ասենք, պայքարենք եւ վհատվել ու ընկրկել չկա։ Մեր պայքարը պիտի լինի աննահանջ, որպեսզի հասնենք հաղթանակի։ Ես պարզապես ընթերցեմ որպես ամփոփում Սիլվա Կապուտիկյանի բանասեղծությունից մի հատված, որտեղ որևէ մեկը ավելի լավ չէր կարող այսպես ասել։ Սեղմիր ատամդ, դու ամենքի պես բացեի բաց լալու իրավունք չունես, թեկուզ վիրավոր, թեկուզ առնակամ, զենքերը տալու իրավունք չունես, դու հայ ժողովուրդ, ինչ էլ որ լինի, վերջին զինվորդել ընկիրնի հուսահատ, քո ժողովրդի հավերժությանը չհավատալու իրավունք չունեք, հաղթանակը մերն է լինելու։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։